Իրավաբաններն ամփոփում են անցնող շաբաթը։ Իրավական հարցերն ու խնդիրները մեր դիտանկյունից։ Հայաստանում քաղաքացիների բավարարվածությունն իրենց տրամադրված նոտարական ծառայություններից կտրուկ աճել է։ Սա է ցույց տալիս 2013 թվականին անցկացված հետազոտությունը։ Հարցմանը մասնակցել են նոտարական ծառայություններից օգտվող 453 քաղաքացի Երևանից եւ Հայաստանի մարզերից։ Հարցվածների ընդհանուրը 1% է դժգոհել նոտարի ծառայություններից, 72% լիովին բավարարված է նոտարական գրասենյակներում քաղաքացիների ընդունելության ընթացակարգից։ Հարցման մասնակիցների 89% վստահ է, որ նոտարներն ունեն մասնագիտական բավարար գիտելիքներ, կատարված նոտարական գործողությունը համապատասխան նոմեր օրենքի պահանջներին եւ իրենք հետակայում վավերացված փաստաթղթերի մասով խնդիրներ չեն ունենա։ 8%-ը հայտնել է, որ միջև գործարքը սկսելը նոտարների կողմից չեն իրազեկվել իրենց իրավունքների եւ գործարքից բխող պատկանությունների վերաբերյալ։ Բոլոր հարցերին նորմալ պատասխանել եմ, ռոբլեմ չի եղել։ Շատ նորմալ օրենքների սահմաններում կարգ ու կանոնով ամեն ինչը արվելա, դժգոհություն չունենք։ Կես տարի առաջ։ Ու ինչպես կգնահատեք որակը սպասարկման։ Միջին Զեկույցը նոտարական համակարգում որոշ թերացումներ արձանագրել է, սակայն համակարգային բնույթ ունեցող երկու խնդիրները սրանք են. հաստատված հակագների և քաղաքացիների մուծած գումարների չափի անհամապատասխանություն, նոտարական ծառայությունների մեջ մտնող մեքենագրական ծառայությունների դիմաց մեքենագրուհիների կողմից, քաղաքացիներից լրացուցիչ գումարների գանձում, ինչպես նաև մեքենագրուհիների կողմից տեխնիկական այլ աշխատանքների կատարման դիմաց քաղաքացիներից գանձվող և նոտարական վճարի մեջ չմտնող գումարների վերաբերյալ հավաստող ֆինանսական փաստաթղթերի չտրամադրում։ Իրավական շաբաթ։ Կառավարության ծրագրով առանցին դրույթի հատկացվել նոտարական համակարգի բարեփոխումներին։ Այդ փոփոխությունների թվում են նոտարների գույքային պատասխանատվության առավել արդյունավետ համակարգի ներդնումը, նոտարիատում ինքնակառավարման համակարգի ամրապնդումը։ Թեմայի վերաբերյալ Նունե Հովսեփյանի անդրադարձը։ Նոտարի նկատմամբ գույքային պատասխանատվություն սահմանելու հարցում պետք է զգույշ լինել ու կշռադատել բոլոր հնարավոր հետևանքները, այնպես չստացվի, որ սուտ հաղորդման հիման վրա նոտարը պատասխանատվություն կրի։ Այս կարծիքին է արդարադատության նախարարի տեղակալ Արսեն Մկրտչյանը։ Ամբողջական գույքային պատասխանատվություն կարող է կրել նոտարը իր ներքով, իր գործողությունների հետևանքով պատճառված որևէ վնասի համար։ Նոտարը ցանկացած սխալի համար պետք է ամբողջական նյութական պատասխանատվություն կրի։ Բայց մինչ դրան հասնելը ոլորտում դեռևս փոփոխություններ պետք է իրականացվեն, պնդում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ փաստաբան Կարեն Զադոյանը։ Կազմակերպությունը արդեն 3 անգամ Հայաստանի նոտարական գրասենյակներում մշտադիտարկում է իրականացնում քաջատեղյակ են ոլորտի բաց թողումներին առաջընթացին։ Ավելին 2012 թվականի մոնիթորինգի արդյունքներով 11 կետից բաղկացած առաջարկություններ ներկայացել շահագրգիռ մարմիններին։ Այստեղ մեկ այլ ածանցյալ խնդիր կա, նոտարական սխալի ապահովագրության խնդիրն է, որը մենք նույնպես առաջարկում ենք այս ոլորտում լուրջ բարեփոխումներ իրականացնել։ Կառավարության ծրագրով դրույթ է նախատեսվել նաև նոտարիատի ինքնակառավարման համակարգի զարգացման վերաբերյալ։ Ըստ փոխնախարարի այդ հարցում ոչ միայն արդարադատության նախարարությունը, այլ նաև նոտարական պալատը եւ նոտարները անձամբ շատանելիքներ ունեն։ Որպես առաջիկ քայլ արդարադատության նախարարությունը խթանում է իր գործողությունները, որպեսզի նոտարական պալատը սկսի ինքնուրույն աշխատել։ Նոտարական պալատի ինքնակառավարման համակարգը զարգացնելու համար առաջիկայում օրենսդրական փոփոխություններ կկատարվեն, նշում է Արսեն Մկրտչյանը։ Կարեն Զադոյանն էլ կարևորում է, նոտարական պալատին պետք է ավելի շատ լիազորություններ վերապահել։ Առաջին հերթին պետք է նոտարական պալատը արդարադատության նախարարության հետ կարողանա մասնակցել նոտարների կարգապահական պատասխանության ենթարկելու ամբողջ գործընթացին, մինչև որոշման կայացնելը։ Երկրորդ, պետք է կարևորագույն կերպով մասնակցություն ունենա նոտարների ընտրության նշանակման գործընթացին, և կարևորագույն խնդիրներից է նաև նոտարների նկատմամբ վերահսկողություն իրականացնելու լիազորությունների մեծացումը։ Հեռու չի այն օրը, երբ նոտարական պալատը կկարողանա փաստաբանների պալատի պես անկախ գործել։ Դեռևս 2012 թվականին կառավարությունը հավանությանն է արժանացրել արդարադատության նախարարության նոտարիատի բնագավառում էլեկտրոնային համակարգի ներդրման հայեցակարգը։ Հայաստանում էլեկտրոնային կառավարության ներդրման շրջանակներում նոտարական համակարգում բավականին աշխատանք է կատարվել, պատմում է Արև Ավաքյանը։ Կառավարությունը 2014 թվականի ծրագրով էլեկտրոնային նոտարիատի լիարժեք կիրառմանն առանձին տեղ է հատկացրել։ Ըստ կենտրոն նոտարական տարածքի նոտար Մարինե Մանուկյանի, էլեկտրոնային նոտարիատի ներդրումը մի շարք հարցեր է լուծում, ամենակարևորը կոռուպցիոն ռիսկերի բացառումն է։ Կեղծ փաստաթղթերի շրջանառության բացառումը, այն բոլոր փաստաթղթերը, որ քաղաքացին պիտի տարբերածանից ստանա, որի արդյունքում հնարավոր է նաև կեղծ փաստաթղթերի գործարքները,
բացառվում է դա։ Էլեկտրոնային կառավարման համակարգի ներդրումով նոտարին հնարավորություն կտրվի նոտարական գործողությունների կատարման համար մի շարք փաստաթղթեր ստանալ առցանց եղանակով, ծես պահելով դիմողին լրացուցիչ փաստաթղթեր այլ մարմիններից ստանալու պարտականությունից։ Մենք բոլորս գնում ենք նրան, որ ինչքան հնարավոր է մաչելի ու ճիշտ լինեն ծառայությունները, որ բացառենք նախկին քաշքշուկները, նախկին վասքը, այս դռնից են դուր, այս ծառայությունից են ծառայություն։ Էլեկտրոնային կառավարման համակարգի ներդրումով հնարավորություն կստեղծվի հանրությանը տրամադրվող որոշ ծառայությունների մատուցումն իրականացնել մեկ պատուհան սկզբունքով։ Այն ենթադրում է նոտարի և համապատասխան պետական մարմինների միջև առցանց կապի և համակարգչային ծրագրերի առկայություն։ Այժմ մենք ունենք անձնագրային բաժինների բազայի տեղեկատվությունը, ՊԵԴ-ռեգիստրի և քաղաքացիական կատության գրանցման ծառայության տեղեկատվությունը։ Հետագայում պլանավորում ենք համընթաց նաև անցում կատարել դեպի անշարժ գույքի ավտոմեքենաների շահագործման և ավտոմեքենաների գրանցման այդ ամբողջ բազային։ Նոտար Վերա Աբաջյանի կարծիքով էլեկտրոնային նոտարիատի ներդրումն այսօր անհրաժեշտություն է։ Սա մեծ հնարավորություն կստեղծի նաև քաղաքացուն օգտվելու նոտարի ծառայությունից և ինչքան հնարավոր է օբյեկտիվ ու շատ սեղմ ժամկետում։ Այն, որ այստեղ անթաց շեշտադրվում է մի կանգառի սկզբունք, մի պատուհանի սկզբունք, այստեղ էլեկտրոնային համակարգի ներդրումով ավելի տեսանելի կլինի։ Եթե ես կարողանամ էլեկտրոնային համակարգի ներդրմամբ առցանց հնարավորություն ունենամ միանալու բոլոր բազային ցանցերին, նաև այն բոլոր ցանցերին, որոնց հետ ես առնչվում եմ աշխատանքի ընթացքում, սա շատ ավելի հեշտ կլինի։ Ես միանգամից կարող եմ լսել քաղաքացուն և նրա անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը, նույնիսկ ես ինքս կարող եմ ապահովել։ Ինչպես ցանկացած նորամուծություն, այնպես էլ էլեկտրոնային նոտարիատի ներդրումը սկզբնական շրջանում կարող է որոշակի խնդիրներ առաջացնել։ Սկզբնական շրջանում ոչ թե դժգոհությունը կապված է հայեցակարգի կամ բուն էլեկտրոնային նոտարի կիրառման հետ, այլ տեխնիկական բնույթի բարդություններ են հաճախի հետ գալիս, որոնք թվացյալ չլուծվող են, բայց ժամանակի ընթացքում պարզաբանումների և նաև ծրագրային շտկումների միջոցով դրանք գալիս են, այսպես ասած, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Արդյոք համակարգը կարդարացնի ոլորտի պատասխանատուների սպասումները, ցույց կտա ժամանակը։ Այն ինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։